Ամսի 1-ին հունիսի Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Իրեն ինչ կցանկանաք։ Երկար կյանք, առողջություն, կարողանա այս դժվարին պայմաններում, որի մեջ մենք գտնվում ենք, խոհեմությունը չլքի, հոգեբանական ոչ մի ստրեսներ չունենա, կարողանանք այս ինչի մեջ որ մենք հայտնվել ենք, բարոյապես կարողանանք հաղթահարենք։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք, ինչ նվեր կնվիրեիք։ Ճիշտ ասած, նվերի մասին կարծեմ նվերի կարիքը չունի, ես չպետք է որ իրան նվեր տանեմ, ես կամեցա իրան առողջություն, ողջամտություն, որ կարողանա, այս արդեն դա նվեր կլինի ինքը ժողովրդին, ժողովուրդը դրան համարժեք, երբ որ դա կայանա, տեղի ունենա, նույն համարժեք ցանկությունները երևի թե կարձագանքի։ Շատ բարդ բան էր։ Կցանկանայի, որ ինքը ավելի սթափ հայացքով նայեր մեր ապագային եւ ավելի հստակ ու ճիշտ քայլեր աներ, ճիշտ որոշումներ Իսկ եթե կայացներ։ հնարավորություն ունենայիք, ինչ նվեր կգնեիք նրան։ Ճիշտ ասած, նվերների հարցում մի քիչ դժվար ասել։ Նվեր չէի առնի հաստատ։ Ամսի հունիսի 1-ին իմ թոռնիկի ծնված օրն է։ Ինչ ասեմ, ես շատ գիտեմ։ Ուզում եմ, որ Հայաստանը լավ ապրի։ Ամսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Ինչ կցանկանայիք նրան։ Հեռանար, նորմալ ուժեր գային, ոչ էլ նախկինները գային։ Դեք ինչպիսի ուժեր կան։ Հայրենասեր, Նժդեհի պես հայրենասեր ուժեր։ 7 տարի է, ասում է, երկաթի մանդատ տվեք անեմ, արեց։ Նույն գնում է Ռուսաստան, Պուտինի կողը կայնում է, մայիսի 9-ը նշում։ Ինչ արեց։ Թող ինքը ստե մնար, մայիսի 9-ը ստե անեին։ Այսօր Հներն էլ, նորերն էլ, պտի էս էլ հեռանան, նորմալ հայրենասեր ուժեր կան։ Ռսի կագեբեշնիկները պտի հելեն։ Նիկոլ Փաշինյանի եթե ծննդյան օրն է, շնորհավորում եմ։ Ամսի 1-ի ծննդյան օրն է։ Շնորհավորում եմ, ցանկանում եմ առողջություն, հաջողություն եւ այս երկիրը լավ կառավարի, այդքան բան։ Միայն առողջություն, գործերին հաջողություն։ Ինչ կնվիրեիք։ Ինչ կնվիրեի, խաղաղություն։ Ամսի 1-ի Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Ինչ կմաղթեիք։ Ոչ մի ավել բան չեմ կարող ասեմ, ծնունդը լավ բան է, շնորհավորում ենք իր ծնունդը, շնորհավորելու ենք իր ծնունդը, դե քաղաքական բաներով չենք խոսում, ինչ պետք է ասենք։ Շնորհավոր եւ այս գոնե այս ծնունդից հետո բարի կառավարում, արդարացի կառավարում։ Լավ էր։ Ինչպես։ Ինչ կմաղթեք, ամսի 1-ին էլ իր ծնունդն է։ Ինչ պետք է մաղթեմ, ինչպես բոլորին են մաղթում, առողջություն։ Շնորհավորում եմ։ Միայն։ Այո։ Շատ։ Բեռնավոր աշխատանք եմ ցանկանում, թող լավ աշխատեն։ Նրա աշխատանքը ինչպես է գնահատում։ Նորմալ։ Առողջություն։ Ճիշտ որոշումներ։ Կան որոշումներ, որ կարծում եք սխալ են։ Ես չեմ կարա կարծեմ, դա իմ ոլորտը չի ու ես գտնում եմ ամեն մարդ պետք է իր ոլորտում կարծի։ Ամսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Դառնում է նա 50 տարեկան։ Ինչ կցանկանաք։ Դա չի դառնում։ Ինչ կցանկանամ։ Մի հատ ինչ ասեմ դրան, ինչ ցանկանամ դրան, դրա չեմ իմանում, ախր այդպես մաղթանք չկա, որ ես դրան մաղթեմ։ Լավ առնո, թե Մի հատ սև դագաղ կցանկանամ, սև։ Սև դագաղ, սրտանց կցանկանամ։ Դե կերավ կյանքը կերես, էդ ինչ անեմ արա։ Ինչ ցանկանամ արա, յանում երկրի ղեկավար ա էդի։ Մաղթում եմ հաջողություն, այն նպատակը, որ դրել է խաղաղության հասնելու, թող կատարվի եւ ժողովրդի համար էլ լավ լինի։ Ինչ պիտի մաղթենք, շնորհավորում ենք ծննդյան կապակցությամբ։ Նրան մաղթում եմ առողջություն, հաջողություն։ Ինչ կցանկանայիք նրան։ Ես ինչ կարող եմ ասել, ինչ ասել։